Բարի օր, Դավիթ ջան։ Հիմա ուզում եմ թվեմ սովորականին նյութեր, որոնցով ես բուժում եմ, օգտվում եմ, որ դեռ պատրաստված է բնական ճանապարհով, բնական ծաղիկներից է, բույսերից է, չկա քիմիա էլի։ Կա քիմիական ճանապարհով, ասե բնականից ստացվում է, դե պարզ է մի բան ավելացնեն, անեն, որ ստանան ռեակցիաներով, բանով, դե շաքարն էլ են այդտենց ստանում։ Բայց բնականն է էլի, վնաս չի տալիս մեղվին։ Հիմա ես թվեմ անուններն, որ դու ունենաք էլի, հետո ինչքան գրամ է իթուն մի լիտրին կամ մի փետակին, դրանք հետ ես կասեմ, դուք կկերեք հետո։ Շավելն, տղեկ ջան, շավելն ամենալավ ծխով տալն է։ Ոնց ծխելու վարիանտ չունի, կարա իրենց էլ տա։ Շավելի մի վարիանտ էլ կա, տղեկ ջան, դե վաղ շուակ չի, որ տոնեք մեղուն կսառցնեք, էդի ցուրտ եղանակ են անում, եթե շատ տիզ գայ, սենց ի վիճակի չես, որ բան անես, էլի ցողելով ելնի կամ ես չգիտեմ, արդեն տեն մեծ տիզը վրեն վխտում այն, որ ասում են, չէ, կարա քռամքի վրեն փչեք 2%-անոց, այսինքն մի լիտր ջրին, բայց այդ ջուրը բացում եք 80 գրադուսի տակ, շավելի, անում եք 20 գրամ շավել, պուլիզատորով փչում ես հեռվից, անկյան տակ, այն որտեղ ծաղկափոշի կա ռամկի վրան, պիտի ծաղկափոշի վրան չընկնի։ Տեսեք, կարաս մի տրապկա, այդ բանը թուղթ պահես ձեռով վրան, կամ մեկն էս էս պահա վրան, ձեռով պահում, դու փչում ես էլի, այդ մեկը տոնամ էս փչում ես, եկա, թե այդ վերցնում եք, այնքան անձրևի պես երկու կողմից էլ կարա փչեք, 2%-անոց, ծվի վրա էլ ընկնի բանի, ոչինչ վնաս չի տալիս շավելի, դիմացեք, բայց տիզն ահագին թափում է, լավ ա լինում էլի, էդ էս կփրկեք, դե ինենց բուժման ճանապարհով, եթե շատ-շատ ա, չեք փրկի մեղվին, էդ ինչ կլինի։ Էդի շավել են, շավել ծուխ, եթե շատ նեղ ես, 2%-անոց փչել, եթե հնարավորություն չունես, ցողել։ Բայց զակ դրուկ վաղ շավելն այդքան օգտակար չի, չի բան անում էլի։ Որ ասա լցում ա կծած, որ շատ ա տիզն, լցում ա կծած վերքերի վրան, տիզն թափվում ա, մե բանն, մեղուն էլ ա թափվում, փախնում ա, շատ ա քչանում, էլ չկարում բավարար ծու տնա, որ զարգանա, քեզ օգուտ տա։ Այդ բանը պիտի հաշվի առնեք, ասենք, ավելի լավ ա կերակրման միջոցով։ Կերակրելու համար դրա համար կա մուրավ բանը, մուրավեյտնի կիսլատեն էլ ասեմ, որ հերթով լինի։ Մուրավեյնի կիսլատեն նախ պիտի 75%, տղեկ ջան, 75%-ը 30 գրամ դնում եք, դու տեսակ ես ի սև հացատրի հետ հացատան վարիանտն, որ լրիվ ցելոֆանով ծածկած են, որ լավ օգնա։ Մուրավեյտինը ծակեր վաղ չեն դնում, ցուրտ եղանակի լավ չի օգնում, պետք է մինիմում լինի, մինիմում ցերեկ գոնե 16, 18, 20 աստիճան, գիշեր 10, 12, որ օգնա։ Բայց ձվերի վրան տեղ կա, որ լա նորա մտե կամ էլ է սպանում ա, որ անցքը կա, մտնում ա, որ 25 աստիճան լինի։ Բայց 18-20-ից ձվերի մոտ էլ ոչ մի վնաս չի տա, մենակ էլածն ա թափում վրաներից։ Դրա համար ինչ ենք անում, ասենք, էդի դու արդեն տեղում կարաք որոշեք, տզի քանակ, ասեմ, մոտավոր նայում եք, երևում վրեն, չերևում։ Իսկ ամենալավն այդ մուրավիտին ասում էր չափ են մակ, 30 գրամ փետակին 12 ռամկ անած, եթե ռամկի քիչ ա, պոլնե ռամկ ա։ Մոտավոր նայում եք, աչքով ա 4 ռամկ ա, երկու պոլնի կլինի։ Ուրեմն 2 ռամկի չափով 12 ռամկին, բանն, 30 գրամ բաժնի 12 ռամկի, ասենք, ինչքան անում։ Բազմապատկում եք 2 ռամկով, արա 1 գրամ։ Ուրեմն պետք է տրապտի վրան 1 գրամ կաթցնեք, այդ 2 ռամկի համար էլ մեկից էս ծածկում եք, որպեսզի մեղուն նագրուսկա չզգա։ Պալինն ա լավ, էդ վաղ կերակրել, պալին ինչի համար ա լավ, նախ տրախինի կլեշն ա մաքրում, առողջացնում ա թոքերն, որ ձեր մեղուն երկար թռնի, դաշտ է թարգալուց լավ ա թռնում, որտեւ դու մեղվի կորուստն տալու եք ամենասկզբի մոմենտ, երբ արդեն լավ զարգացել է, ծաղկափոշի ա բերում։ Какой-то մի 10 օրից հետո մեղուն ոնց որ կչնա։ Էդի եթե տրախինի կլեշ չլիներ վրեն, էդի օրական շատանալու էր, լավ բերք կբերի ձեզի։ Ձեր մեղվի կեսն տրախինի կլեշի պատճառով ա պակսում, լա շատ է։ Հա, էդրա բացել են 100 գրամ պալինն լցնում եք բանի մեջ, կաստրուլկի մեջ, մալյովնի որ լինի ավելի լավ, որտեւ քայքայող հատկություն ունի, ալյումինի մեջ այդքան հաջող չէ։ Ավելի չէ լավ մալիրովնիկ աստորց մեջ եփում եք, հետք չի թողում, համ չի թողում։ Թողում եք սառում ա, թրմվում ա մի օր, այսօր եռաց, իրիկուն երբ սառավ ելավ 20 աստիճանին մոտ, նոր քամում եք։ Քամում եք, տղեկ ջան, դնում եք խալադիլնիկ։ Կերենի փիրիկ, երբ կեր տալու կլինեք, մի լիտրին լցում են 50 գրամ այդ պալինի ջրից։ Այդ մի անգամ 100 գրամ պալինը ներիկում ա 12-13 կիլո սիրուպի։ Ասեմ, որ եփելու քանակը նարնջիր ունենաք։ Ռամկին տալիս եք այդ սկզբի մոմենտն, ամենասկզբից պեսոկի սիրոպ եք տալում սովորական քչով, մի հատ տարավ սովրավ, նրանց հետո պալինին ռամկին 50 գրամով տալում եք, պարտադիր չէ 7 օր մեկ տալ, 3 օր մեկ տվեք, շուտ-շուտ, որ շուտ տանեն, պաստանի տոթր մեջ վռան, որ տիզն փախնի։ Պալինից հետո գալիս է տիմոլն։ Տիմոլն էլ, տղեկ ջան, շատ լավ է կիրակրելու համար, տիմոլն արտակարգ է, 1 գրամն 10 լիտր սիրոպի համար է, դրան էլ բացել են եռման ջրով, բացում եք 70-80 աստիճան տակ, պես էս պուզիրի մեջ առանձին էի բացում, քաշով լցում եք, քանի կիլո պիտի սիրոպ սարքեք, 10 լիտրին 1 գրամ է, դու էս բաժանում մոտավորապես զգուշ ելեք, շփոթեք։ Հա, լցում եք, թափ եք տալու, լցում եք, յուղի նման բան ա բռնվել, էնտի պաստանի կուալ ջրի մեջ է պահում, որ չպաղի։ Երբ սիրոպը նեփի, պրծակ դետի եփելուց հետո են անում, որ ասես սառում ա սիրոպ արդեն ուր վրա պիտի լցես, էդ վաղ եփում ես, էլի բանը բացում ես տիմոլն։ Տանում եք, լցում եք կոպշի, դուրսն եք լցում, էդի ներսն չլցեք, լավ չէ շնչելու համար, ոչ թե վտանգարար, նու չես կարող շնչես, խազը ցնում ա, բան անում։ Ծխելուց էլ նա շատ վտանգավոր ա քեզի, թոք երեխմար։ Լցում եք, խառնում եք, փետի կերամանով տվեք, տղեկ ջան, փետի կերամանով շատ վիգետնի ա։ Ներսն եք դնում, տաք լինում, մեղուն իջնում, տանում ա, էդ հոտից վրի տզերը տեն էլ են թափվում։ Ուտելուց տրախեինի կլեշնեն, որ կեր ուտում, խո չի լցում, մեշուկ տանում, պիտի քաշամեշ վտա, այդ քաշելու վաղ լրիվ տրախեի տիզն էլ լցվում ա, մեջ ցատկում ա։ Էն ջրի մեջ էլ չկարում սաղվնա։ Իսկ պակետից տանել են, էդի 50% ա ձեր արած գործի։ Ինչ անում եք, 50% օգնում է, ձև ասեմ։ Տանում ուտում ա, իրենց կանում փետակի բանը, ռամտերաշտով 50 գրամ տաք։ Ավելի լավ ա շուտ-շուտ տայք, ասում մի անգամ 150 գրամ տնեք, բան չպադայ 150 գրամ, նոսրությունն ա, կա պաշտպանում է իր խտությունը։ Բայց այդքան տանելուց հետո ուժից են գնում, էլի այդ հոտն էլ ա էդում, այդ վրա ազդեցություն կորում ա, թարմն ա լավ, թարմով լավ է լինում, ոչ թե 3 օր, 4 օր տանա։ Ուրեմն տղեկ ջան, տիմոլն էլ տիզն թափում, շատ լավ շշմցնում, պարալիչ ափում, տիմոլ երուկ տիզն, որ տիմոլի արունա կծե տիրե, ինի չկարում էլ ծուտնա, լրիվ 4-5 հիվանդություն ա բուժում, լուծա, ստամոքսի, այդ աղիքների լրիվ այդ հարցերը լուծում ա, երկու տզի հարցերն էլ ա լուծում։ Հետո տիմոլ կերած մեղուն լավ ա, մայրն լավ ա ծվում, կեր են պատրաստում։ Դրանից հետո գալիս ա բիբարը, կարմիր կծու բիբար, տղեկ ջան, կծու բիբար 50 գրամ տերմոսի մեջ թրմում եք, քամում եք, էլի 50 գրամ մի լիտրին ա եթում։ Էլի հաշվարկով անում եք, քանի ռամկ ունեք, քանի լիտր պիտի տաք, այդ ռաշտով դու բերեցի այդ սիրոպանն, թուրմն քամեցիք, առանձին դնում եք էլի խալադիլնիկ, շպրիցով քաշում, լցում եք, դնում եք, էլի ուտում ա, մեջ ջղային են լինում այդ օր, դրանց անեք, այդ ձեր տված օրեր շաբաթ կիրակի չլինի, որ ժողովուրդ լրիվ տունը լեն ցերիկ վռան կծեն։ Ելնում ա մեկ-մեկի տես բան։ Հա, կտայ, կտանենք ուտեն, լավ կլինի։ Էդ էլ լավ տիզ ա թափում, էդ էլի վիրուսը սպանում, ամեն ինչ նորմալ, ոնց որ բան էր, պալին գորգին։ Էդ էլ նույնն ա, պրոստը ստեֆիրին յուղը մի քիչ ուրիշ համի ա, ընդ ուրիշ հոտի ա, փոփոխություն անում ենք ինչի համար, որ տիզը չսովրի նույն հոտին։ Էդ տրախեն ինչ կարում սովրի, որտեւ էդ կծությունը, էդ տարածում ինքը չի կարող սովրի։ Բայց մնում ա, որ հոտն կարող ա երկար մնա էդ հոտի մեջ, ընտելանա արդեն դժվար բան է, բայց որ իրավ կսատի։ Տիմոլի մասին ասենք, ուրեմն մի հատ էլ բույս կա պիժմայ անուն, որ գրեք YouTube-ով կբերա, YouTube-ից ա, ես Google-ով ա, այդ բույսը որ ճարեք, քաղեք, մի հատ նկարն տենաք, տղեկ ջան, շատ լավ ա։ Էդի ձեր բիպինին համարժեք բույսավար ճարեք, բերի տնեի մեջ վրեն, կարա գարուն տնեք, աշուն վերցեք, մի հատ տիժ չեք ճարեմ, այդ սաղ սեզոն մի տիժ չմնա։ Մենակ պիտի բերքի սկսվելուց հետի հանեք մի շաբաթ առաջ, բերքն պրծավ, ուզում եք հանեք, տնեք մեջ, էլի կեր եք տալիս։ Էտենց այդ բուժման դրա հարցեր լուծում է։ Մենակ տրախինի կլեշչի համար դի կեր տաք, որ թափա։ Էդի դրա վրեն չի բան անում։ Հետո պալինի մեջ ծաղկած տեսակն ա այտենց եփելով։ Էն չծաղկած տեսակ էլ կա, որ շուտ հավաքեք։ Էդի արդեն ջրով, սովորական տան ջրով։ Սառը ջուր, չայնիկ եռացե, սառը իրան, սառը էլ, սառը էլ տեղ չունի։ Լցում եք վրեն, մի սուտկա մնում ա, էդի առանձին եք քամում։ Եթե պալինով պիտի կերակրեք, 50 գրամ դրանց, 50 դրանց դաբավկա եք տալում եք ուտելու։ Ոչ մի վնաս չկա տղեգրան, շատ էֆիր բան են, այն մի պալինը, որ սառ ջրով կար, այն էֆիրնի յուղն ա։ Ընդ այդ դառնությունը չկա, դառնությունը էս մեկի մեջն ա։ Ուրեմն կծու մի բան էլ ասեցինք 50 գրամ, պետք է ասեցինք ինչ մնաց դե։ Դաղձն, ուրցն կարաք լուբոյ ժամանակ գցեք կերի մեջ, էնի անվնաս բան ա, ընդրա էֆեկտն էն ա, որ մի շոկն ա տրախինի կլեշ թափելուն, էտա։ Դաղձն զաթե դու գիտեք ինչ ա, քաղում եք, բերում եք, երբ ձեռներդ ընկավ, աշխատում ա, չաշխատում ա, կապ չունի, մի հատ դնում եք երկու ցելոֆան արագ, մի հատ սենց տրորում եք, ասի լղճում եք էլի կրտնակով։ Կամ տրորում եք, էս ասեմ, ջարդեցիք, լրիվ վնասվավ, արդեն հոտն ելնում ա։ Տանը փռում եք բանի վրեն, պետակի ռամկեքի վրեն, մառլով որ չթափի տակ, վրեն էլ ցելոֆան եք գցում, էդ էլ շատ էդ հոտը լավ օգնում, էդ ում թափում են, տրախել ա թափում, էն էլ ա թափում։ Դրանց հետո գալիս ա խրենեն, Ժորժ ջան, խրեն էլ շատ լավ ա, կա լուբոյ վաղտ կարակ տնեք, էն ֆրի կարտոշկա վրա, ասես նեղ-նեղ որ կդում են։ Ну, քառակուսի կդում են, ֆրի են անում, ֆրիտուրնիցի մեջ է ինչ ա։ Դե մկա լավ է, դի մենք գիտեն ձևն։ Դրանից կդրում եք, մի 4-5 հատ դնում եք, ասենք, մի երկու հատ տեղն էի դնում, երկու հատի տեղն էի դնում, տարբեր տեղ, մենակ բա ցելոֆանի տակը պիտի փետեր դնեք, որ այդ հոտն տարածվի։ Այդ արտակարգ գցում ա, արտակարգ, այսինքն չսատ գցնում, բայց տիզն մեղվի վրավից փախնում ա։ Մեղուն էլ ա շատ վաղ ինքը փետակի ռամկի վրայից փախնում, դրա հոտից վառում։ Էդի էդ ձև պրծանք դրան, տեղ ջան, էս հարցեր լուծեցինք։ Ինչ է մնաց, որ ասենք, չեմ ասել։ Ցելոֆան էդի պարն զատե շավել արդեն լրիվ մոտավոր գիտեք։ Նայեմ, տենամ ինչ չեմ ասել, կծու մի բան ասեր եմ, տեղն ասեր եմ, էս օրը, հա, էս խրեն որ կտնեք վրեն կթուլանա, արդեն դե մեկ ուժից են երբ բան չկա, դե մեկ չորանում ա։ Կդրում եք, նու, կդրում եք, էդ լցնում եք փետման մի հատ යաշտի մեջ չորանում ա։ Եթե դու մեկ ծուխ տալու, ասենք, ուզում ես նայես, բան անել, էս աշնան բերան ավելի շատ։ Գարնան, որ այդ ծխը ամը չմնա, բերք հավաքից հետո։ Մի հատ վերևից փչում ես, որ չկծա, մի հատ էլ տակից, մեղու լավ խեղճան, լավ էլ տիզա թափվում վրավից, լավ տիզա թափվում։ Այնց որ էդի շատ օգնում։ Մեկ էլ եղերջիկը, որ կքաղեք, դրեք թո լավ չորանա, կախեք չորանա, անձրև չի կա վրեն էլ, ասենք, սարայի տակ, առանց արև տեղ։ Մա անդր կդրում եք, տրուրում եք, ջարդում ա, լցում եք, մի հատ տոպրակ մնում ա։ Ամեն ծուխ տալուց, որ մեղվի ծուխ եք տալու, էս այդ մի հատ պուչուկ ձեռով բռնում եք, գցում եք վրեն, ոնց որ պապիրոս փաթթելու չափ։ Երկու հատ ներքևից եք փչում, երկու հատ վերևից եք փչում, շոր վերցած վաղ ընտիր բան ա թափում։ Տիզ։ Այդ ծխից բանն էդ է շավելը, ոնց որ պարի ձևով է թավրեն, լավ տիզ ա թափում։ Էդ էս կարակ շատ ունենաք, բա ամեն ծուխ տալուց գցեք վրեն, մի հատ վերևից ծուխ տաք, մի հատ ցածից ծուխ տաք, լավ թափում ա։ Որ էս տարի լավ ստացվի ձեր մոտ, մի հատ էլ միջոց կա կասեմ, էն արձակու մեղուն կբռնեիք, սեփականացնեիք, կլինի սեփական մեղու։ Ոչ թե ձևն կասեմ, բռնելուց չես կարա բռնել։ Ձևն կասեմ, ոնց անես, որ ասեն մոռնան։ Էդ ձև, էդ էլ կասեմ, որ դի մոտ ստացվավ, լավ բուժեց, ստացվավ, գոհ ելավ աշուն, էդ էլ եմ վաղ կասեմ, թե չեմ կասեմ, կընկնեն դրանով էլ մեղու կսատկցում։ Ստացվի մոտնար։ ով ուզում է հիշեցնի աշուն։ Դե լավ, տղիկ ջան, հաջող, ինչ հարց կլինի, պարզ է, ես դասախոս չեմ, որ պալնացենի լրիվ մին ինչ ասեմ։ Այդ տուն չեմ պարապում, էսի կրիմ եմ, որ որն եմ օգտագործում։ Դե գործ տեղ որ ես անում եմ, ասում եմ, այսի անեմ, պերեմիս անեմ, բայց ես այդ բաներ կա, որ մոռնում եմ, հարց կառաջանա, ասեք։ Դե հաջող, տղիկ ջան, հաջող։ Ճարեք, օգտագործեք, լավ կլինի։